Մենք մանից համար, որ կարևոր է տարիներ շարունակ ինչ արդեն, որ ուզում այստեղ հայտարարել բոլորի ներկայությամբ, որ մի բան կա էստոնացի ժողովրդի կողմից. Մենք պաշտոնապես չենք ճանաչել ագրեսիան հայ ժողովրդի հանդեպ. Մենք ասում ենք, մենք սկսենք այս գործընթացը Էստոնիայում, շատ կարևոր է. Կարևոր է շարունակաբար խոսել այս մարդկության դեմ ուղղված հանցագործությունների մասին, ցեղասպանության մասին, հակառակ դեպքում ամեն ինչ կկրկնվի։ Մենք գիտենք, որ ավելի քան 20,000 երեխաներ Ուկրաինայից այլևս այդ երկրում չեն, ստիպված են լքել իրենց երկիրը, ու այլ երկրներում ևս նման բաներ են տեղի ունենում, ուստի մեկ բան ևս ուզում ենք ձեզ ասել, որ մենք այս պաշտոնական գործընթացը կմեկնարկի այս ցեղասպանության ճանաչման գործընթացներ կսկսենք, երբ ես մեկնեմ Էստոնիա, շատ շնորհակալ եմ այս համագործակցության համար։